Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարգելի պատգամավորներ, հրավիրում եմ ձեզ դահլիճ, այս հարցից անմիջապես հետո տեղի է ունենալու քվեարկություն։ Հարակից զեկուցման համար ամբիոնի մոտ եմ հրավիրում պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Ալխաս Ղազարյանը։ Համեցեք, տիկին Ղազարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պետք է նշեմ, որ բավականին կարևոր և սպասված նախագիծ էր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հեղինակին այս նախագծով հանդես գալու համար և նշեմ, որ պետաիրավական հարցերի հանձնաժողովում նախագիծը մանրամասն քննարկվել և ստացել է դրական եզրակացություն, ուստի կոչ եմ անում կողմ քվեարկել նախագծին։ Շնորհակալություն, հարցերի համար գրանցում։ Շնորհակալություն, մտքերի փոխանակության համար գրանցում։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք տիկին Ղազարյան և պարոն Քալաշյան։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Սիմոնյան։ Ուր է քվեարկությունները։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության 2025 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին Ազգային ժողովի որոշման նախագիծը։ Քվեարկություն։ 57 կողմ, 0 դեմ, ձեռնպահ 0, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում Ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած խաղային գործունեության կարգավորման մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 58, դեմ 0, ձեռնպահ 0, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում կառավարության ներկայացրած ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 59, դեմ 0, ձեռնպահ 1, որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրում ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթին քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 60, դեմ 0, ձեռնպահ 0, որոշումն ընդունվել է։ Քվեարկության դրում կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության քրեակատարողական օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 61, դեմ 0, ձեռնպահ 0, որոշում ընդունվել է։ Քվեարկության դրում կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում փոփոխություն և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Պարոն Դանիելյան, ձեր կողքը ու տիկին Նազարյանի ով Մարիամն է։ Կողմ 61, դեմ 0, ձեռնպահ 0, որոշումը ընդունվել է։ Քվեարկության են դրում Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում փոփոխություն և լրացում կատարելու մասին օրենքի նախագծի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային ժողովի որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 61, դեմ 0, ձեռնպահ 0, որոշում ընդունվել է։ Քվեարկության են դրում կառավարության ներկայացրած մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60, դեմ 0, ձեռնպահ 0, պարոն Քոչարյանի ձայնն էլ խնդրում եմ հաշվառեք։ 61 կողմ, դեմ 0, ձեռնպահ 0, որոշում ընդունվել է։ Քվեարկության են դրում մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային ժողովի որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60, դեմ 0, ձեռնպահ 1, որոշում ընդունվել է։ Քվեարկության են դրում կառավարության ներկայացրած մասնագիտական կրթության և ուսուցման մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 61, դեմ 0, ձեռնպահ 0, որոշումը ընդունվել է։ Քվեարկության են դրում մասնագիտական կրթության և ուսուցման մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60, դեմ 0, ձեռնպահ 1, որոշում ընդունվել է։ Քվեարկության են դրում կառավարության ներկայացրած շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձաքննության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և պետական տուրքի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 61, դեմ 0, ձեռնպահ 0, որոշում ընդունվել է։ Քվեարկության են դրում շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձաքննության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և պետական տուրքի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 60, դեմ 0, ձեռնպահ 1, որոշում ընդունվել է։ Քվեարկության են դրում կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին և տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացումներ